Երբ խմբակցությունը առաջարկել էր կառավարության կառուցվածքը դասավորել հետևյալ կերպ, որ միջազգային տնտեսական ինտեգրման և բարեփոխումների նախարարությունը Սփյուռքի նախարարությունը միավորվեին արտգործնախարարության կազմում։ Անշարժ գույքի կադաստրի պետական կոմիտեն առանձին ստորաբաժանում, որը կա այսօր արտադրության նախարարության կազմում։ Չթվարկեմ մեր առաջարկություններով բոլոր առընթեր մարմինները և այսօր առաջարկվող վարչապետին ենթակա մարմինները ներառվում են նախարարությունների կազմերում։ Եվ հիմա, պարոն Կոստանյան, դուք նաև անդրադարձակ անվտանգության ծառայությանը, ոստիկանությանը, ասելով, որ դրանք չեն կարող լինել նախարարություններ, սկզբունքային հարց կա եւ այլն եւ այլն։ Այսինքն դուք ուզում եք ասել, որ այն երկրները, որոնք որ խորհրդարանական կառավարման են անցել եւ ունեն ներքին գործերի նախարար, ազգային անվտանգության նախարար, որոնք քաղաքական պատասխանատվություն են կրում եւ այո, քաղաքական պաշտոններ են, սակայն ծառայությունը դա ինչ չի ազդվում, ազդեցություն չկա այս առումով, Հայաստանում դա սկզբունքային հարց է, չի կարող լինել։ Եվ նաև ես ուզում եմ հիշեցնել, որ սահմանադրական փոփոխությունների ժամանակ բազմաթիվ հարցազրույցներ են տրվել հանձնաժողովի անդամների լոբինգանողների կողմից, ասելով, որ այ հիմա շատ վատ է այս վիճակը, պետք է փոխենք, դառնա խորհրդարանական, որ խորհրդանը վերահսկի։ Այո, ոստիկանության եւ ազգային անվտանգության առարկան շատ լավ հարց եք տալիս։ Գաղափարը հետեւյալի մեջ է. Այն երկրներում, այդ թվում խորհրդարանական կառավարման ձևի երկրներում, որտեղ կա ներքին գործերի նախարարություն, ես ձեզ վստահեցնում եմ, որ այդ պայմաններում անգամ ոստիկանությունը այդ ներքին գործերի նախարարության կազմում ընդգրկված է որպես առանձին առանձնացված ծառայություն։ Միանշանակ ներքին գործերի նախարարություն կարող է լինել խորհրդարանական երկրում, բնականաբար, բայց այդ ներքին գործերի նախարարությունը դա այն կառուցվածք ունի, որը քաղաքական պատասխանություն է կրում մի շարք ծառայությունների համար, այդ թվում ոստիկանության որպես առանձին ծառայության համար, եւ դրա համար նրանք մտած են նախարարության կազմի մեջ։ Հիմա մեր առաջարկած մոդելով հետեւյալն է. մենք ավելի լավ բան ենք անում, քան դուք առաջարկում եք, ասեմ ինչու։ Եթե մենք դարձնենք ներքին գործերի նախարարություն, այդ նշանակում է ոստիկանության գործունեության համար քաղաքական պատասխանատուն լինելու էր նախարարը։ Մենք ոստիկանության գործողությունների համար քաղաքական պատասխանատու դարձրել ենք վարչապետին։ Հիմա վատ բան ենք արել, թե լավ։ Իհարկե լավ, այսինքն մենք ոստիկանի եւ ազգային անվտանգության ծառայողի Պարոն Կոստանյան, դուք վատ բան եք արել, որովհետեւ տեսեք դուք ինչ եք արել։ Սահմանադրական փոփոխությունների արդյունքում դուք ցույց եք տալիս, որ երկրում որևէ բան չի փոխվում, որևէ բան, այսինքն եղած գործող համակարգի մեջ բան չի փոխվել։ Եվ ըստ էության ինչ եք ասում, ասում եք վարչապետն է պատասխան տալի ոստիկանության ամեն ծառայողի համար, վարչապետը կառավարության ամբողջական իրականացող քաղաքականության թիվ 1 պատասխանատուն է։ Այո, բայց պետք է լիներ ներքին գործերի նախարար, ԱԱՑ նախարար եւ բոլորը պետք է նախարարությունների կազմերում ներառված լինեին եւ խորհրդարանական վերահսկողության շրջանակներում սահմանադրությամբ նախատեսված հարց ու պատասխանի ժամանակ ամենատարական, ամենաբազային օրինակն են վերում։ Պատգամավորները կարողանային հարց տալ ՆԳ նախարարին կամ ոստիկանության նախարարին, ազգային անվտանգության նախարարին։ Հիմա որ վարչապետին հարց տան, ասենք Գեղարքունիքի մարզում մի ոստիկանի կողմից արվածի մասին, նա տեղյակ է լինելու դրա մասին, որ ասում եք վարչապետը դրա համար պատասխան կտա, ում պատասխան կտա։ Վարչապետը բանը ոստիկանների համար պետքա պատասխան տա այս խորհրդանանում, կամ լսումներ որ լինի վարչապետին, ենք հրավիրելի որ լսումներ ինգա։ Այսինքն խորհրդանական վերահսկողության տրամաբանությունը ամբողջությամբ դեմ բան եք անում։ Այո, ձեր հարցի պատասխանը հետևյալն է։ Այո, եւ դուք ասում եք, այ այսօրվա լավ պայմաններում, դուք ասում եք հիմա ոստիկանության հետ կապված հարց որ լինի, ում պետք է պատասխան, ումից պետք է պատասխան պահանջեն։ Վարչապետից այսօրվա կառավարման համակարգի պայմաններում, ապրիլի 9-ից հետո, էլի վարչապետից եւ հատկապես վարչապետից, ասեմ ինչու, որովհետեւ եթե հիմա ոստիկանությունը դա կառավարությանն առընթեր մարմին է եւ չունի քաղաքական կոնկրետ պատասխանատու սուբյեկտ, քաղաքական պատասխանությունը կառավարությունն է կրում, ապրիլի 9-ից հետո կառավարման մոդելի պայմաններում պատասխանատուն արդեն լինում է վարչապետը։ Դուք ինքներդ ձեր հարցին պատասխանեցիք։ Էնպես որ այո, եւ որ դուք ասում եք դա նշանակում է որ բան չի փոխվել, դուք ինքներդ ձեր հարցադրմամբ փաստեցիք, որ ամեն ինչ փոխվել է։ Որտեւ եթե հիմա մենք կարող ենք ասել ոստիկանության քաղաքական պատասխանատու սուբյեկտ չկա, որովհետև ինքը կառավարության առընթեր է, ապրիլի 9-ից հետո քաղաքական սուբյեկտ կա եւ դա վարչապետն է։